Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Որքան իրատեսական է, որ Ռուսաստանը մասնակցի թրիփ նախագծին, որտեղ 74% մասնաբաժինը Միացյալ Նահանգներինն է, 26%-ը Հայաստանի կառավարությանը։ Նախ հիշենք, որ դեռևս 2020-ի նոյեմբերի 9-ին կնքված Երևան-Մոսկվա-Բաքու փաստաթղթով պիտի ապաշրջափակվեին տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը, եւ Հայաստանը պիտի երաշխավորեր Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողություն իրականացնում են Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ ծառայության մարմինները։ Այս փաստաթուղթը, սակայն, որ 2020-ին հաստատեցին 5 տարով, այլևս անկենսունակ է, ժամկետն անց։ Նաև գերիների վերադարձ նախատեսող այս երակողմ հայտարարությունը ժամկետի մեջ էլ ըստ էության գործ չէր անում։ Հայաստանը համառորեն հրաժարվեց թույլ տալ, որ ռուսական FSB ուժերը գան, բանակայեն Հայաստանի տարածքում։ Եվ հաստատորեն այդ համաձայնագրի նոր կետը չիրագործվեց։ Մինչև այդ էլ բոլոր կետերը խախտվել էին պերմանենտ, այնպես չէր որ։ Մինչև այդ էլ իհարկե բոլոր կետերը խախտվել էին, բայց հիմա արդեն կարող ենք ասել, որ այդ համաձայնագիրը որևէ իրավաբանական ուժ չունի այլևս։ Հիմա Մոսկվան պատրաստակամություն հայտնելով միանալ թրիփին, Երևանին առաջարկում է անցկացնել թեմատիկ խորհրդակցություններ բոլոր շահագրգիռ գերատեսչությունների մասնակցությամբ։ Մենք հաստատում ենք պատրաստակամությունը ուսումնասիրելու նախագծին միանալու հնարավոր տարբերակները, այդ թվում ռուսական երկաթուղիների եզակի փորձառությունը հաշվի առնելով, բայց նախ եւ առաջ անհրաժեշտ է ծանոթանալ այս նախաձեռնության իրականացման եւ գործունեության բոլոր մանրամասներին։ Որքան մենք ենք հասկանում, այն գտնվում է սկզբնական փուլում։ Երևանն ըստ էության այս առաջարկը մերժել է, նշելով, որ ոչ Ռուսաստանի, ոչ էլ Թուրքիայի թրիփին մաս կազմելու հեռանկար չի տեսնում։ Հայկական կողմը սակայն նաև պնդում է անում, թե նպատակ չկա որևէ կերպ դուրս թողնել Ռուսաստանին։ Ռուսաստանը տարբեր ենթակառուցվածքներում ներկայություն ունի, նույն երկաթուղիներում եւ սա Ռուսաստանի համար եւս կրկին թրիփում ոչ, բայց թրիփի շարունակություն, թրիփին առնչվող ուրեմն այլ գործունեություն, կապ, համագործակցություն կարող է նաև ստեղծվել Ռուսաստանի Դաշնության համար։ Թրիփին մոսկովյան մասնակցությունը մասնագետներն էլ հնարավոր չեն համարում։ Նահանգների սրտով չի լինի, չի համաձայնի։ Համարում են, որ թրիփը հենց Մոսկվային խաղից հանող նախագիծ է։ Ամերիկյան կողմը չի համաձայնվի դրան, որովհետև մի պարզ պատճառով թրիփը ստեղծվել է Ռուսաստանը շրջանցելու համար, դա մի նախագիծ է, որը որ նախատեսում է կենտրոնական Ասիայից բեռների տեղափոխում Ադրբեջանի եւ Հայաստանի միջոցով Թուրքիային տեղել Եվրոպան եւ որը որ պետք է շրջանցի Ռուսաստանը եւ Ռուսաստանին խցկել կամ ներգրավել այդ նախագծի մեջ անտրամաբանական է եւ նաեւ դա կտողպետարի այդ նախագիծը։ Բայց անուղղակի մասնակցություն ինչ որ առումով հնարավոր է։ Հայաստանը առաջարկել է Ռուսաստանին, որպեսզի կառուցվի երկաթգիծ, ասենք Իջևանից Ղազախ հատվածում, որով ադրբեջանական երկաթուղիները ուղիղ կերպով կմիանան Հայաստանի երկաթուղիներին։ Իսկ Ադրբեջանից լրահոս են ուղարկում մեջլիսական Գուդրաթ Հասանգուլիևի խոսքը։ Բաքվից ասում են, մինչև Հայաստանում հերթական ընտրությունները, այսինքն մինչև հունիսին կարող են խաղաղության պայմանագիր կնքել, եւ դրա համար Հայաստանը պետք է պարտավորություն ստանձնի, որ իր նոր սահմանադրության մեջ տարածքային պահանջներ չեն լինի Ադրբեջանի նկատմամբ։ Մեջլիսականն ասել է նաեւ, Նախիջևանի զարգացումը արագացնելու համար բեռները պետք է Նախիջևան տեղափոխվեն երկաթուղով եւ պետք է Նախիջևան բեռներ տեղափոխվեն Հայաստանի միջոցով։ Այժմ Հայաստան բեռները տեղափոխվում են Ադրբեջանի միջոցով, Ադրբեջանը վառելիք է վաճառում Հայաստանին։ Եթե Հայաստան բեռները տեղափոխվում են Ադրբեջանի միջոցով, ապա կարծում եմ, որ Ադրբեջան բեռները նույնպես կարող են տեղափոխվել Հայաստանի միջոցով։ Մենք կարող ենք վերականգնել Ադրբեջանը Հայաստանի հետ կապող երկաթուղային գիծը, այդ թվում Սադարակ Երևան երկաթուղին։ Թուրքիայի եւ Հայաստանի միջև ճանապարհները մինչև մարտ բացելու հարցն էլ ըստ ադրբեջանցի падգամավորի հիմա քննարկվում է, իսկ Անկարան երբևէ չի էլ թաքցրել Երևանի հետ լավ հարաբերություններ կլինեն, եթե Երևանը լավ լինի Բաքվի հետ, իսկ Անկարան երբևէ չի էլ թաքցրել Երևանի հետ լավ հարաբերություններ կլինեն, եթե Երևանը լավ լինի Բաքվի հետ։ Արաբական աշխարհում Փաշինյան-Ալիև վերջին հանդիպումը անցած տարվա հուլիսին էր, 5 ժամ տևած հանդիպումից հետո մեկ ամիս էլ չէր անցել, Վաշինգտոնյան շատերի համար ոչ միանշանակ ընդունելի փաստաթղթերը ստորագրվեցին։
Փաշինյան-Ալիև հանդիպման արարողակարգային կադրեր կրկին Աբու Դաբիից, երկկողմ մասնակիցները ընդլայնված կազմով, ինչպես 25-ին էր։ Կառավարության հաղորդագրությունում նշված է, կողմերը ողջունել են Վաշինգտոնում ԱՄՆ նախագահ Թրամփի հյուրընկալությամբ եւ վկայությամբ կայացած խաղաղության գագաթնաժողովի պայմանավորվածությունների իրականացման գործում արձանագրված առաջընթացը։ Փաշինյան-Ալիև հանդիպման ժամանակ քննարկվել է նաեւ թրիփի այլ ենթակառուցվածքների նախագծերի իրականացումը։ Ուղղակիորեն կապված է փետրվարի 9-ին նախատեսված ԱՄՆ փոխնախագահի այցին ընդառաջ։ Հետևաբար արարողակարգային բաղադրիչից բացի կա նաև բովանդակային բաղադրիչ, որ ուղղակիորեն կապ ունի թրիփի նախագծի եւ ԱՄՆ փոխնախագահի այցի հետ։ Սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների օրակարգի որոշակի ճշգրտման խնդիր կա։ Մեհեր Գրիգորյան, Շահին Մուստաֆաև սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովների ղեկավարներն են նաեւ ներկա։ Ուր է հասել գործընթացը ինֆորմացիոն վակուումում եւ հայկական եւ ադրբեջանական կողմում։ ՔՊԱ-ականներից մի քանի օր առաջ հայտարարեցին Գեղարքունիքի մարզում իբրև թե սահմանազատման եւ սահմանագծման արդյունքում ադրբեջանական զորքերի հայկական օկուպացված տարածքից դուրս գալու մասին։ Քաղաքագիտական եւ վերլուծական համայնքը Ադրբեջանի կողմից նման քայլ կատարելը քիչ հավանական են համարում։ Ադրբեջանական զորքը հետ չի կանգնելու։ Ոչ մի անգամ զորքը հենց այնպես թղթով հետ չի դնում։ Ենթադրում եմ, որ սահմանագծում եւ սահմանազատում լինելու է բացառապես այն հատվածները, որոնք ուղղակիորեն առնչություն ունեն այս փուլում թրիփի հետ։ Ճանապարհները մեր տարածքով անցնելու են Մեղրիի հատվածով, այնտեղ հիմնականում երկաթուղային ենթակառուցվածքներն են։ Մյուս ճանապարհային հատվածը Գորիսով Սիսյանով անցնում է դեպի Նախճեվան Բաթաբադի հատված եւ երրորդը Գեղարքունիքի հատվածից Արարատով դեպի Սադակ։ Հələ Տիգրանաշենի հարցը կա, որ այդ կատարվի նախքին իրենց քյարքի պատասխան հիմնավորում չկա, որ Ադրբեջանն է եղել։ Ադրբեջանական կողմը շարունակում է Հայաստանի տարածքների նկատմամբ նկրտումները, ել ավելի ընդլայնում արևմտյան Ադրբեջան խոսույթի մասշտաբներն ու աշխարհագրությունը, խեղաթյուրում Հայաստանի քարտեզը։ Դրան զուգահեռ Հայաստանի կառավարության հաղորդագրությունն ենք կարդում։ Կողմերը ողջունել են քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների փոխադարձ այցելությունները եւ համաձայնել վստահության ամրապնդման միջոցառումների ընդլայնման անհրաժեշտությունը։ Հնարավոր ադրբեջանցիների այս կամ այն ձևով ինչ-որ մի քանակի Հայաստան վերադառնալու հարց կա։ Ադրբեջանը ելնում է այն մեկնագետից, որ մեր սահմանը պայմանական է, ավելին հստակ ունի որոշակի տարածքների նկատմամբ ակնհայտորեն բացահայտ լուրջ մշակված ձևակերպված մահաճներ։ Փորձագիտական եւ քաղաքագիտական համայնքը եւս շունչը պահած սպասում են արաբական աշխարհից սպասվող հերթական անակնկալներին, բայց եւ միևնույն ժամանակ վերլուծություններից նկատելի է, որ խաղաղության օրակարգի հաստատման ֆոնին ադրբեջանական կողմը կմեղմացնի պահանջատիրական ագրեսիվ խոսույթը Հայաստանում նախընտրական փուլին ընդառաջ։ Ադրբեջանի խորհրդարանի падգամավորներից մեկը հայտարարել է, թե մինչև հունիս, այսինքն մինչև Հայաստանում հերթական ընտրություններ կարող են ստորագրել խաղաղության պայմանագիրը, սակայն դա տեղի կունենա այն դեպքում, եթե Հայաստանը պարտավորվի, որ իր նոր սահմանադրության տեքստում Ադրբեջանին ուղղված տարածքային պահանջներ չեն լինի։ Ադրբեջանցին նաև նշել է, որ ըստ ադրբեջանական օրենսդրության հայ-ադրբեջանական հակամարտությունը հայրենական պատերազմ է ճանաչված, ուստի խաղաղության պայմանագիրը ստորագրելու համար ըստ սահմանադրության անհրաժեշտ է Միլի Մեջլիսի համաձայնությունը։ Միասնական երթուղային ցանց ամբողջ հանրապետության համար այս խոստումը ներառված էր կառավարության 2021-2026 թվականների գործունեության ծրագրում, խոստում, որի նպատակն էր ապահովել բոլոր համայնքների տրանսպորտային սպասարկումը, բարձրացնել որակն ու վերահսկողությունը, սակայն այսօր ծրագրի ավարտին մոտ միասնական երթուղային ցանցը ամբողջությամբ գործում է միայն Կոտայքի, Արագածոտնի մարզերում եւ Արմավիրի մարզի Վաղարշապատի տարածաշրջանում։ Մնացած տարածքներում ծրագիրը կա թղթի վրա, բայց ոչ ճանապարհին։ Կառավարությունը հայտարարում էր, որ կստեղծվի միասնական հարթակ, որտեղ քաղաքացիները կկարողանան տեսնել երթուղիների մեկնման ժամերը, սկզբնակետերն ու վերջնակետերը։ Կիրառվելու էին նորագույն տեխնոլոգիաներ, ներդրվելու էր էլեկտրոնային տոմսավորման համակարգ, ինտերակտիվ քարտեզներ, թվային վերահսկողություն եւ անգամ վթարների դեպքում արագ արձագանքման համակարգ, բայց խոստումներից շատերը այդպես էլ մնացին չիրագործված։ Թե որից տուրիստ հրազդանից ցանկանակնայիչ միացին, հավելվածով արդեն իր համար պարզ կլինի, որտեղ է ավտոբուսը լինելու, ժամը քանիսին, որտեղ է իջացնելու, հաջորդ կանգառը ավտոբուսի որտեղ որ մոտենա, այդ ամեն ինչը արդեն իսկ հեշտացվում եւ
կանոնակարգվում է։ Իսկ հիմա ութը շարժումը շուտ կգա, մարդ չի հավաքվում, եկեք մի քիչ էլ սպասենք, այդպես մոտեցում է էլի լինում։ 2025-ի փետրվարին կառավարությունը փաստացի ընդունեց ծրագիրը նախատեսված ձևով իրականացնել չի հաջողվում։ Մրցույթները որոշ մարզերում պարզապես չեն կայացել հայտերի բացակայության պատճառով։ Պատճառը նույնն է՝ խոշոր ներդրումներ, բարձր ռիսկեր եւ բիզնեսի համար ոչ գրավիչ պայմաններ։ Որոշ դեպքերում մրցույթին ներկայացվել է ընդամենը մեկ հայտ, ինչը բացառում է մրցակցությունը։ Կատարված օրենսդրական փոփոխությունները եւս չփոխեցին իրավիճակը։ Համակարգի ներդրման նպատակով հայտարարված միջազգային երկփուլ մրցույթի գնահատման աշխատանքները ավարտին չեն հասցվել, քանի որ տեղեկատվական համակարգերի կառավարման խորհրդի նիստում ժամկետը հետաձգվել է, հաշվի առնելով համակարգի ներդրման տեխնիկական եւ ծրագրային ապահովման հետ կապված հարցերը։ Խնդիրները միայն երթուղիներով չեն ավարտվում։ Թվայնացումը, որի մասին կառավարությունը խոսում էր որպես համակարգի հիմք, նույնպես դեռ ճանապարհին է։ Խոստացված միասնական հարթակը, որտեղ պետք է հասանելի լինեին բոլոր երթուղային տվյալները, այս պահին բացակայում է։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության փոխանցմամբ ստեղծվել է երթուղային ցանցի մոդելավորման եւ վերահսկողության ծրագրային համակարգ, որը դեռ գործարկման փուլում է, սակայն մինչ այժմ էլեկտրոնային տոմսավորման եւ ենթակարգավարական համակարգերը եւս դեռ ներդրված չեն։ Հետաձգվել են նաև վթարների դեպքում արագ արձագանքման միասնական համակարգի ներդրումը։ Չնայած տեխնիկական առաջադրանքը մշակված է եւ միջազգային մրցույթն անգամ հայտարարված է, գործընթացը կանգ է առել ծրագրային ու տեխնիկական խնդիրների պատճառով։ Այսպիսով միասնական երթուղային ցանցը, որը պետք է դառնար հանրապետական մասշտաբի լուծում, այսօր գործում է մասնակի, անհավասար եւ բազմաթիվ չիրականացված խոստումներով։ Իսկ քաղաքացիների համար սպասարկման որակը շարունակում է կախված մնալ ոչ թե ծրագրերից, այլ իրականությունից։ Էլեկտրոնային ստորագրությունների ձեռքբերման հետ կապված որոշակի խնդիրներ են առաջացել։ Դրանք լուծելու համար կառավարությունը նոր փոփոխություններ է նախատեսել։ 2026 թվականի հունվարի 1-ից աշխատանքային պայմանագրերը պետք է բացառապես կնքվեն էլեկտրոնային տարբերակով։ Այդ նպատակով Հայաստանի քաղաքացիները պարտադիր պետք է ունենան նույնականացման քարտ եւ էլեկտրոնային ստորագրություն, այլապես չեն կարող աշխատել։ Որքան էլ փաստացի ժամանակ է տրվում քաղաքացիներին ID քարտ եւ էլեկտրոնային ստորագրություն ձեռք բերելու համար, քաղաքացիները դա թողնում են վերջին օրվան։ Արդյունքում հերթեր են առաջանում քարտեր ստանալու հետ կապված։ Խնդրի հետ կապված աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը կդիմի ազգային ժողովին փոփոխություններ կատարելու համար։ Նախատեսվում է նաեւ ներդնել ID քարտերի նոր համակարգ, որպեսզի քաղաքացիները ստիպված չլինեն երկու անգամ ID քարտ ստանալ։ Վճարահաշվարկային տերմինալների միջոցով բժշկական ծառայությունների համար կատարված վճարումների դիմաց քաղաքացիներին պարտադիր կտրվի էլեկտրոնային ՀԴՄ կտրոն։ Հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը հավանություն է ստացել ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովում։ Այդ վճարումները հնարավոր կլինի իրականացնել POS տերմինալներով կամ բժշկական հաստատություններում դրված տերմինալների միջոցով։ Վճարային տերմինալների դեպքում նման հնարավորություն չկար։ Այդ ամբողջ տվյալները ծառայությունները հավաքելու են Արմեդում։ Եթե համակարգերը կան, իսկ կան, ձեր նախագիծը նաև դա է գալիս ապացուցելու, ապա եթե չեն լուծել մինչև ապահովագրական համակարգի գործարկումը, ապա վայրկյան առաջ պետք է այդ հարցը լուծեն։ Սա շատ վտանգավոր է, հատկապես այս համակարգի նկատմամբ մարդկանց մոտ հանկարծ չառաջանան որոշակի բացասական միտումներ, պակաս կարևոր չի այն քաղաքացու շահը, ում համար այդ ծառայությունը մատուցվում է։ Դա տեխնիկական հարց է եւ ինչպես պարոն Թունյանը նշեց, նույնը եղել է դրոշմանիշային, չէ, վճարների հետ կապված, ես դա հիշում եմ։ Ուղղակի պետք է քաղաքացու կյանքը ավելի հեշտացնել, ոչ թե թողնել, որպեսզի նա դիմումի հիման վրա դա հետո հետ ստանա, այլ ավտոմատ կերպով Հայաստանը տնտեսական աճ է գրանցում, ավելանում են հարկային վճարումները, մեծանում է պետական բյուջեն։ Սրանք մակրոտնտեսական ցուցանիշներն են, որոնք որևէ մեկը չի հերքում։ Իսկ ինչպես են այս ցուցանիշներն ազդում միջին վիճակագրական քաղաքացիների կյանքի վրա։ Վերջերս հրապարակվել է աշխարհի սոցիալական առաջընթացի ինդեքսը, որը գնահատում է ոչ թե պետությունների տնտեսությունները, այլ քաղաքացիների կյանքի որակը, բարեկեցությունն ու ինքնաիրացման հնարավորությունները։ Համաձայն Global սոցիալական առաջընթացի ինդեքս 2026-ի Հայաստանի տնտեսական աճն արագ
արտացոլվում է մակրոտնտեսական ցուցանիշներում, բայց չի վերածվում մարդկանց համար իրական հնարավորությունների։ Նման դեպքերում ըստ մասնագետների ցուցիչը բնակչության խոցելի շերտերի կենսամակարդակն է։ Օրինակ, ինչա դժվար թոշակը բարձրացնել, հարգելի գործընկերներ։ Մի պատճառը, որովհետև կենսաթոշակառուների թիվը շատ մեծ է, 660,000 մարդ։ Այսինքն 1000 դրամով թոշակ ավելացնելու համար մենք պետք է տասնյակ միլիարդների ծախս է ենթարկում պերմանենտ անընդհատ, որը փաստացի հետ շրջելի չի եւ ընդհատելի չի։ Սոցիալական առաջընթացի ինդեքսը Հայաստանում ամենախոցելի խնդիրներից համարում է այն, որ որակյալ զբաղվածության հնարավորությունը, նորարարության ու սոցիալական շարժունակության հասանելիությունը մնում է սահմանափակ, այսինքն կա տնտեսական աճ, բայց բնակչության էական զարգացմանը դա չի հանգեցնում, խոսքը հատկապես կենսաթոշակառուների մասին է։ 63-ը ոչ միայն կենսաթոշակի, այլև փոքր բիզնես սկսելու լավագույն տարիքն է, ասեցի արդեն ինչի, որովհետև կարծում եմ նախ 21-րդ դարում 63 տարեկան 65 կամ 70-75 տարեկանը ինքը լրիվ ուրիշ կատեգորիա է։ Բյուջեի եկամուտի 70-80%-ը վճարում են 1000 խոշոր հարկատուները։ Դրա կեսից ավելին վճարում են առաջին 100 խոշորները։ Դրանք, որ նայում ես, ուսումնասիրում ես, մի քանի ընտանիքների են պատկանում։ Այսինքն փողի գերկենտրոնացում կա մի քանի ընտանիքների ձեռքում։ Այսինքն վերջին տարիներին իսկապես ահռելի քանակության ֆինանսական միջոցներ են հոսել Հայաստան, սակայն այդ միջոցները քիչ թե շատ համամասնորեն չեն բաշխվել։ Բնակչության միստվար զանգված ամբողջությամբ դուրս է մնացել տնտեսական աճի արդյունքները իրացողների ցանկից։ Վերջին ժամանակների տնտեսական աճը պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմով եւ պայմանավորված է ընդհանրապես վերարտահանմամբ։ Ովքեր են մտնում այսպիսի շուկաներ, ովքեր են դառնում խաղացողներ ու դերակատարներ։ Բնականաբար խոշոր կապիտալի սեփականատերերը, հողը ինչպես գալիս է Հայաստան, կենտրոնացում է մի խումբ անձանց ձեռքում, մի խումբ անձինք դուրս ուղարկում են դուրս։ Դրսում ներդրումներ կատարելու։ Երկիր մտած եկամուտները բաշխելու հարցում կարևոր դեր ունի պետությունը, պետպատվերը եւ սոցիալական ծրագրերը, այդ թվում բնակչության բոլոր շերտերի կենսամակարդակը բարելավելու համար։ Մեզ մոտ կարծես թե այդ գործիքը պատշաճ չի աշխատում։ Օրինակ, տենդերը մրցույթը տրամադրում է ինչ-որ ընկերության, որը պետք է 100 կիլոմետր ճանապարհ կառուցի։ Պայմանականորեն առևտրային կազմակերպության թիվ 1 խնդիրն է նվազագույն ներդրումով առավելագույն շահույթի ապահովումը։ Հիմա արդյունքում ի՞նչ է դուրս գալիս։ Պետբյուջեից փողը ծախսվում է, գնում է կենտրոնանում է որևէ ընտանիքին պատկանող կազմակերպությունում, որը բերում է հնդիկ, փողը տալիս է պայմանականորեն վճարում է $100 հնդիկին, հնդիկը ուղարկում է Հնդկաստան իր ընտանիքին։ Հայաստանում մի կողմից ունենում ենք գործազրկություն, հաջորդ կողմից ունենում ենք այսպես աշխատուժի պահանջարկ։ Խնդիրն այն է, որ մեծ բյուջեն ժամանակավոր երևույթ է, քանի որ ժամանակավոր են ֆինանսական հոսքերը, որոնք երկիր են գալիս ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում։ Իսկ սա էլ նշանակում է, որ փողը մարդկանց կենսամակարդակի աճի վերածելու ժամանակն է քիչ։ Ուղևորների հոսքը դեպի Զվարթնոց, Գյումրի, Շիրակ օդանավակայաններ աճել է։ Գյումրիի օդանավակայանում օրինակ 32.4% է։ Հայաստանի Հանրապետության ավիաոլորտը սակայն ԵՄ սև ցուցակից դեռևս դուրս չի գա, քանի որ նոր խախտումներ են հայտնաբերվել։ Խախտումները ըստ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տարբեր են։ Դավիթ Խուդատյանն ասում է, որ անհրաժեշտ են նաեւ օրենսդրական եւ կառուցվածքային փոփոխություններ։ Նրա խոսքով սեպտեմբերյան աուդիտից հետո արձանագրված թերությունների շուրջ 60%-ը արդեն շտկված է։ Այս ցուցակում Հայաստանը հայտնվել էր այնպիսի երկրների հետ, ինչպիսիք են Աֆղանստանը, Անգոլան, Կոնգոն, Նեպալը, Սուդանը եւ այլն։ Արդյոք ինքը ավիացիոն ցուցակը նշանակում է Հայաստանի ավիացիայի կործանում, ոչ չի նշանակում Հայաստանի ավիացիայի կործանում, Հայաստանի ավիացիան զարգանում է եւ վերջին տարվա ընթացքում շատ ավելի լայն թափով է զարգանում։ Փոխարենը նախարարը հայտնում է առաջընթաց են գրանցել նախորդ տարի ճանապարհաշինության ոլորտում։ Ամբողջ տարվա ընթացքում իրականացվել է 61 միլիարդ դրամի ծրագիր, որը ըստ Խուդատյանի աննախադեպ է։ Հիմնական աշխատանքները կատարվել են 504 կիլոմետր ճանապարհների կառուցման, վերակառուցման, մանկապարտեզների ջրագծերի նորոգման, մի մասը լոռու աղետի հետևանքները վերացնելու վրա են ծախսել, այս տարի կավարտեն դեպի Գյումրի գնացող ճանապարհի աշխատանքները։ Նախորդ տարվա կարևոր ձեռքբերումներից նախարարը համարում է Քաջարանի 2 թունելների կառուցումը, որը որակեց պատմական, ասելով, որ ամենաերկար ու զրոյից փորված թունելներն են կառուցել։ Իսկ հանրային ներդրումային կոմիտեում դրական եզրակացություն են ստացել 5 ջրամբարների կառուցման աշխատանքները։ Նախագծերը արդեն կան, վստահեցնում է Խուդատյանը, իսկ առաջիկայում կմեկնարկեն շինարարական աշխատանքները։ Նոր ատոմակայանի կառուցման հետ կապված էլ Խուդատյանը նորություն ուներ։ 26 թվականի ընթացքում մենք կարևոր արձանագրում եւ կարևոր որոշում ենք ընդունել, այն է մոդուլային ատոմակայանի տիպը ինչպիսին պետք է լինի։ Մենք այս ատոմակայանի տիպը
տիպի ինչպեսին պետք է լինի եւ մենք որոշել ենք, որ ատոմականի տիպը պիտի լինի մոդուլային։ Մենք շարունակել ենք ուրեմն ուսումնասիրել մեզ տրվող առաջարկները այդ մասով, մասնավորապես եւ Ռուսաստանի Դաշնության եւ Միացյալ Նահանգների եւ Չինաստանի եւ Կորեայի եւ Ֆրանսիայի մասով, բայց մոդելի ընտրության հետ կապված մենք վերջնական որոշում չունենք եւ մոդելի ընտրության հարցը կարծում եմ կիրականացվի արդեն 2026 թվականին։ Ոլորտի փորձագետների համոզմամբ մոդուլային ատոմակայանի կառուցումը մեր երկրին ձեռնտու չէ ու չի բխում ռազմավարական շահերից։ Մոդուլային ատոմակայանի օրինակ կա ԱՄՆ-ում, ասում է փորձագետը ու հավելում, այն նույնիսկ չի էլ սերտիֆիկացվել։ Աշխարհում մոդուլային կայանների կառուցման փորձ չկա։ Չի կարելի Հայաստանի վրա այդ փորձառությունը անել մեկ, երկրորդը մոդուլային կայանները են շատ ձեռնտու մեծ պետություններին, որոնք ահռելի տարածք ունեն կամ մեծ բնակչություն ունեն, երբ որ ուղղակի հասցնել չէ երկի մի ծերից մյուսը էլեկտրացանցերը հնարավոր չի կամ շատ ավելի թանկի, քան մի հատ փոքր մոդուլային կայան կառուցել 50 մեգավատ հզորությամբ։ Հայաստանի դեպքում որը ունի փոքր տարածք, փոքր բնակչություն, մոդուլային կայանների կառուցումը ուղղակի հակացուցված է։ Նախարարը պարզաբանեց, թե իշխանությունները հետևողականորեն քայլեր են ձեռնարկում ԱԵԿ-ի շահագործման ժամկետը մինչև 2036 թվականը երկարաձգելու ուղղությամբ, նշելով, որ այս նախագծի շրջանակներում աշխատանքները ընթանում են սահմանված ժամանակացույցի համաձայն։ Անդրադառնալով առաջնահերթություններին կարևորում է երկրի 4 հարևանների հետ էլեկտրահամակարգերի սինխրոն միացումը, ինչպես նաև միասնական երթուղային ցանցի գործարկումը Արագածոտնում, Արարատում եւ Գեղարքունիքում։ Տրանսպորտը արդեն մաքուր ճամփով կգնա։ Աբանի Աշխաբադի փողոցից արդեն գաշահոտը քիչ-քիչ վերանում է 7 օր շարունակ այստեղ անտանելի վիճակ էր։ Դիտահորից դուրս եկող կոյաջրերն ամբողջ փողոցն էին ողողել։ Այսօր լրատվական ու Շամշանքումը ներկայացրել էին, թե ինչ է կատարվում փողոցում ու թե ինչպես են կոյաջրերը գիշերը վերածվում սահադաշտի։ Որ պետք է անեի, կելի։ Ի վերջո Երևանի քաղաքապետի հանձնարարականով Ավան վարչական շրջանի ղեկավարի գլխավորությամբ Վեոլիա ջուրընկերությունը գործի անցել։ Գարշահոտը պրծավ, հուսանք հիմնական պրծավ էլի, ոչ թե ժամանակավոր։ Չէ, կարևորը ժամանակավորը չպրծեն էլի հիմնական։ Ընդհանրապես մի քանի ժամ ու դիտահորից դուրս եկող կոյաջրերի խնդիրը պատասխանատուները կարգավորել են, ինչը որ կարող էին անել մեկ շաբաթ առաջ ու քաղաքացիները ստիպված չէին լինի անցուդարձ անել այդ կոյաջրերի միջով։ Օդն էլ մաքրվավ։